Երեք ոսկեպար եվրամիության դիտորդական առաքելության այցից հետո յուղի բնակիչների մոտ առաջացան կասկածներ կամ նույնիսկ համոզմունք, որ Տավուշի մարզի հողերը միակողմանի հանձնված են, որովհետև դիտորդական առաքելությունը պետական մարմինների եւ իշխանության իմացությամբ եւ թողտվությամբ Երևան-Նոյեմբերյան ճանապարհի մի շարք հատվածներ շրջանցել է եւ դա հիմնավորել որպես ադրբեջանական կամ վիճարկելի։ Հետևաբար, լիազորված լինելով գյուղի բնակիչների կողմից ներկայացնելու իրենց պահանջը, դիմում ենք Նիկոլ Փաշինյանին, Ալեն Սիմոնյանին կամ Արարատ Միրզոյանին, պահանջելով, որ երկօրյա ժամկետում այցելեն ոսկեպար եւ տան համապատասխան բացատրություն գյուղի բնակիչներին։ Հակառակ պարագայում երկօրյա ժամկետում մենք պետական դավաճանության կասկածով հայց ենք ներկայացնելու Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն։